Հորիզոնի այսօրվա թողարկումն է, բարև ձեզ։ Սահմանադրական դատարանը անփոփոխ է թողել խորհրդարանական ընտրությունների արդյունքների վերաբերյալ կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը։ Դատարանը որոշումը հրապարակել է 3 երեկոյան։ Հիշեցնենք, հունիսի 20-ի արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքները վիճարկելու հարցով դատարան էր դիմել քաղաքական 4 ուժ։ Խորհրդարանը անցած Հայաստան եւ Պատիվ ունեմ դաշինքները, նաեւ անցողիկ Շեմը Չաղթարած, Հայոց հայրենիք եւ Զարթոն կուսակցությունները։ Նրանք պահանջում էին անվավեր ճանաչել ազգային ժողովի արտահերթ ընտրությունների արդյունքները կամ ընտրությունների երկրորդ փուլ նշանակել։ Դատաքննությունը տևել է 6 օր։ Բանավոր ընթացակարգով քննելով Հայաստան դաշինքի, Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցության, Հայոց հայրենիք կուսակցության, Պատիվ ունեմ կուսակցությունների դաշինքի դիմումների հիման վրա Հայաստանի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2021 թվականի հունիսի 27-ի, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2021 թվականի հունիսի 20-ի արտահերթ ընտրությունների արդյունքներն ամփոփելու մասին թիվ 184A որոշման հետ կապված վեճի վերաբերյալ գործը որոշեց. Առաջին, Հայաստանի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2021 թվականի հունիսի 27-ի, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2021 թվականի հունիսի 20-ի արտահերթ ընտրությունների արդյունքներն ամփոփելու մասին թիվ 184A որոշումը թողնել ուժի մեջ։ Երկրորդ, Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 170-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն սույն որոշումը վերջնական է եւ ուժի մեջ է մտնում հրապարակման պահից։ Նիստը հայտարարում է փակված, որոշման ամբողջական տեքստը օրենքով սահմանված 3-րդ ժամկետում կհրապարակվի Սահմանադրական դատարանի պաշտոնական կայքէջում եւ կառաքվի կողմերին։ Որոշումը ակնկալելի էր, ինչի մասին հայտնել եմ։ Պարոն քաղաքական է համարում որոշումը։ Որոշումը քաղաքական չի, որոշումը իրավական է։ Սակայն քաղաքական ազդեցության տակ ընդունված։ Սահմանադրական դատարանը կենտրոնական ընտրական հանձնաժողովի հետ միասին եւ քաղաքական իշխանության հետ միասին աշխատելով նման որոշումներ ստանալով իրավիճակ չեն փոխելու։ Վստահությունը այն, որը տվյալ դեպքում չկա, ՍԴ-ով չի կարող հայտնվել կամ հակառակը ապացուցվել։ Ադրբեջանը շարունակում է սադրիչ գործողությունները Հայաստանի սահմանին։ 3 ժամը 13:30-ից սկսած ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները պարբերաբար կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի երասխի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ։ Հայ դիրքապահները դիմել են հակազդող գործողությունների։ Հայկական կողմից զոհեր ու վիրավորներ չկան։ Ըստ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության հաղորդագրության հուլիսի 17-ի ժամը 21-ի դրությամբ իրադրությունը երասխի սահմանագոտում հարաբերականորեն կայուն է։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը երեկ հյուրընկալել է Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի գլխավորած պատվիրակությանը։ Փաշինյանը բարձր է գնահատել Եվրամիության կողմից Հայաստանին 2.6 միլիարդ եվրոյի ներդրումային փաթեթ տրամադրելու որոշումը։ Կողմերը անդրադարձել են նաև հայ-ադրբեջանական սահմանին ստեղծված իրավիճակին։ Երկուստեք կարևորվել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների 2021 թվականի ապրիլի 13-ի հայտարարությունը։ Դրանով նախանշված սկզբունքները, որոնց շրջանակում էլ պետք է տեղի ունենա հակամարտության ամբողջական ու լիարժեք կարգավորումը, այդ թվում Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի հստակեցումը։ Հանդիպումից հետո Նիկոլ Փաշինյանը եւ Շարլ Միշելը հանդես են եկել բանակցությունները ամփոփող հայտարարություններով։ Կարևոր եմ համարում հիշատակել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների ապրիլի 13-ի հայտարարությունը, որով նրանք կոչ են անում կողմերին լավ հայտնի սկզբունքների հիման վրա Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերջնական, համապարփակ եւ կայուն կարգավորման ձեռքբերման նպատակով առաջին իսկ հնարավորության դեպքում վերսկսել բարձր մակարդակի քաղաքական երկխոսությունը համանախագահների հովանու ներքո։ Ես արդեն մի քանի անգամ հրապարակայնորեն ողջունել եմ խաղաղ բանակցություններ սկսելու այս հայտարարությունը, ընդգծելով, որ Հայաստանը պատրաստ է բանակցությունների վերսկսմանը, սակայն Ադրբեջանը որևէ արձագանք չի տվել եւ ոչ պաշտոնական աղբյուրներից ստացած տեղեկությունների համաձայն Ադրբեջանը մտադիր է նոր ռազմական բախումներ հրահրել Արցախում եւ հայ-ադրբեջանական սահմանին, ինչի արտահայտությունը մենք այսօր տեսնում ենք հայ-ադրբեջանական սահմանի Նախճեվանի հատվածում։ Ադրբեջանի հրահրած միջադեպերը թույլ չեն տալիս նաև սկսել հայ-ադրբեջանական սահմանի դելիմիտացիային եւ դեմարկացիային ուղղված աշխատանքները, որոնց նույնպես ես մի քանի անգամ հրապարակային անդրադարձել եմ, այդ թվում նախընտրական քարոզարշավի ընթացքում։
Նախագահ Միշելի հետ մեր բանակցություններում որպես առաջնահերթ գերակայություն կարևորվել է Ադրբեջանում պահվող ռազմագերիների, պատանդների եւ այլ պահվող անձանց առանց նախապայմանների եւ անհապաղ վերադարձը համաձայն միջազգային մարդասիրական իրավունքի եւ 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության։ Ուզում եմ ընդգծել, որ ռազմագերիների, պատանդների եւ այլ պահովող անձանց չվերադարձնելու Ադրբեջանի գործելակերպը նրա կողմից նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության խախտման միակ դեպքը չէ։ Ինչպես գիտեք, նոյեմբերի 9-ի հայտարարությամբ նախատեսված է տարածաշրջանի բոլոր տրանսպորտային եւ տնտեսական ենթակառուցվածքների ապաշրջափակում։ Ադրբեջանը այս գործընթացին խոչընդոտում է ոչ միայն Հայաստանի սուվերեն տարածքը օկուպացնելու ակնհայտ սպառնալիքներով, այլև ի հեճուկս իր պարտավորությունների հրաժարվում է Հայաստանին միջանցք տրամադրել Հայաստան-Վրաստան, Ադրբեջան-Ռուսաստան երկաթուղու գործարկման համար։ Մենք, ինչպես ասել, այնպես էլ ասում ենք, որ Հայաստանը հետևողական եւ կառուցողական աշխատանք է տանելու տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակման, նախկինում գոյություն ունեցած կոմունիկացիոն ուղիների վերականգնման եւ նոր ճանապարհների, մասնավորապես հյուսիս-հարավ մայրուղու կառուցման համար եւ այստեղ չափազանց կարեւոր է Եվրամիության աջակցությունը։ Եվրամիությունը ցանկանում է շատ հավատարիմ ու ակտիվ գործընկեր լինել Հայաստանի բարօրության, կայունության եւ անվտանգության համար։ Ես մի շատ հզոր ուղերձ եմ ձեզ հղում։ Մենք ձեր կողքին ենք եւ եւս մեկ անգամ հաստատում ենք աննախադեպ 2.6 միլիարդ եվրո ֆինանսական փաթեթ տրամադրելու Հայաստանին, որպեսզի աջակցենք Հայաստանի առաջնահերթությունների իրականացմանը։ Ցանկանում եմ եւս մեկ անգամ հաստատել, որ Եվրամիությունն աջակցում է ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում կատարված աշխատանքներին։ Մենք ցանկանում ենք ոգեշնչել Մինսկի խմբին շարունակել իր աշխատանքները։ Մենք տեսնում ենք 4 թեմա, որ պետք է արծարծվեն կարճաժամկետ, միջնաժամկետ եւ երկարաժամկետ կտրվածքով, որպեսզի բարօրություն եւ բարգավաճում լինի այս տարածաշրջանում։ Առաջին կետը չափավոր հռետորաբանությունն է, փորձել խուսափել ագրեսիվ հռետորաբանությունից։ Շատ կոնկրետ օրինակ՝ գերիների հարցը։ Վերջին շաբաթներին առիթ ենք ունեցել քննարկել այս հարցը։ Եվրոպական միությունը այլ գործընկերների հետ խոսել է այս ու նաեւ ականապատ քարտեզների վերաբերյալ։ Հուսով ենք, որ հնարավոր կլինի պատասխանատու եւ դրական կերպով առաջ գնալ այս հարցի շուրջ։ Երկրորդը սահմանների սահմանազատումն է։ Հուսով ենք, որ հնարավոր կլինի բանակցությունների երկխոսության գործընթաց սկսել։ Կարծում ենք օգտակար կլինի, որ վիճարկվող տարածքներից երկու կողմից նահանջեն զինված ուժերը, որպեսզի քննարկումներ իրականացվեն։ Երրորդը կարողանալ քննարկել հնարավոր համագործակցությունները, տրանսպորտի հարցը, գուցե այլ ոլորտներ, որտեղ տարածաշրջանային գործընթացներ կարող են իրականացվել, նպաստելու տնտեսական աճին ու երկխոսությանը։ Չորրորդ ավելի ընդհանուր կարգավիճակի հարցը։ Խաղաղության բանակցությունը պետք է հնարավոր լինի նաև արծարծել։ Շատ ուշադիր ենք նաև մշակութային ժառանգության հարցի շուրջ։ Այն թերևս հնարավոր լինի լուծել ՅՈՒՆԵՍԿՕ-ի նման հաստատությունների աջակցությամբ։ Ես անվտանգության խորհրդի նիստում առաջարկ եմ արել, խոսքը վերաբերվում է զորքերի հայելային դուրս բերմանը, վերադարձին մշտական տեղակայման վայրեր, ապա սահմանագծի երկայնքով մենք հիմա նաև բանակցում ենք այդ ուղղությամբ ռուս սահմանապահների եւ կամ միջազգային դիտորդների տեղակայմանը եւ միջազգային հովանու ներքո սահմանների սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքների իրականացնելու։ Անհրաժեշտ է ձեռնպահ մնալ ագրեսիվ հռետորաբանությունից, որպեսզի հնարավոր լինի անդրադառնալ բոլոր բաղադրիչներին եւ տարրերին, որոնց անհրաժեշտ է անդրադառնալ։ Ես վաղը նաեւ հանդիպում ունեմ Ադրբեջանի նախագահի հետ եւ կփորձեմ տեսնել, թե ինչ կառուցողական եւ դրական դեր կարող է խաղալ Եվրոպական միությունը սատարելու Մինսկի խմբին եւ նաեւ մեր փորձառությունը իսպաս դնելու։ Եվրոպական միության պատմությունը նույնպես հիմնված է նախկին հակամարտությունների հաղթահարման վրա, բայց այդ նախկին հակամարտությունների հաղթահարումից հետո շատ լուրջ առաջընթաց եղավ Եվրոպական միության մակարդակով։ Մենք հաջողեցինք, սկզբում դա հեշտ չէր, մենք կարողացանք քայլ առ քայլ առաջընթաց արձանագրել։ Կառուցելու համար այս եզակի քաղաքական ծրագիր է հիմնված փոխադարձ հարգանքի եւ համագործակցության վրա։ Մի կարևոր տարր, որ հիշատակվեց, իմ կարծիքով շատ կարևոր է։ Ըստ իս պետք է լինի տարածաշրջանային համագործակցության խթանում, օրինակ տրանսպորտային սեկտորների խնդիրները։ Ես գիտեմ, որ կան երկաթգիծը ներառող ծրագրեր, սա կարող է լինել մեկ հնարավոր հատված, որի շուրջ կարող է երկխոսություն ծավալվել։ Ես չեմ թերագնահատում դժվարությունները։ Ես գիտակցում եմ, որոնք են խոչընդոտները եւ դժվարությունները, սակայն քաղաքական կամքի առկայությունը այստեղ կարեւոր է։ Սա չի նշանակում, որ մեկ օրվա մեջ հնարավոր է ամեն հարց լուծել, սա ժամանակ կպահանջի, դժվարություններ կլինեն, սակայն առաջինը փորձելն է ավելի լավ փոխգործակցային մթնոլորտ ձևավորել, փորձել հասկանալ որոնք են տարամետ կարծիքները, փաստարկները եւ փորձել գտնել որոշակի հնարավոր լուծումներ։
Երեկ Հայաստանում կատարվել է 4224 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 132 նոր դեպք։ Ունենք 89 առողջացած և 7 մահվան դեպք։ Նախորդ օրը արձանագրվել է մահվան 1 դեպք, երբ պացիենտը ունեցել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 3421 պացիենտ։ Աֆղանստանի թալիբների առաջնորդներից մեկը Խիբաթուլլահ Ախունզադան գիրակի օրը հանդես եկել Աֆղանստանում հակամարտության քաղաքական կարգավորման օգտին։ Չնայած հաջողություններին, Իսլամական Էմիրությունը, այսինքն Աֆղանստանը, աջակցում է երկրում քաղաքական կարգավորմանը, հայտարարել է նա։ Նա այս դիրքորոշումը հայտնել է Աֆղանստանի իշխանությունների և Թալիբան շարժման ներկայացուցիչների բանակցություններից հետո, որոնք տեղի են ունեցել Դոհայում։ Լուսնի ուղեցրի սպասվող փոփոխությունները կարող են երկիր մոլորակի վրա ջրհեղեղների պատճառ դառնալ։ Այս մասին հայտարարել են ՆԱՍԱ-ն և Հավայան համալսարանի գիտնականները։ Գիտնականները եկել են եզրակացության, որ այդ փոփոխությունները ամենայն հավանականությամբ տեղի կունենան 2030-ական թվականներին, իսկ հետևանքները ավերիչ կլինեն Միացյալ Նահանգների քաղաքների ենթակառուցվածքների համար։ Միևնույն ժամանակ հետազոտության արդյունքներում նշվում է, որ լուսնային տատանումները բնական երևույթ են։ Լուսնի ուղեցիրը փոխվում է յուրաքանչյուր 16 տարին մեկ անգամ։ Առաջին անգամ այս երևույթը և դրա վտանգավոր հետևանքները նկարագրվել են 1728 թվականին։ Հնդկաստանի Մումբայ քաղաքում սողանքի հետևանքով զոհվել է 17 մարդ, հաղորդվում է, որ սողանքի հետևանքով Չեմբուրի շրջանի մի շարք տնակներում պատեր են փլուզվել, ինչի հետևանքով զոհվել է 17 մարդ, ևս 2-ը վիրավորվել է, որոնց ցուցաբերվել է բժշկական օգնություն։ Նշվում է, որ հաջողվել է առնվազն 16 մարդու կյանք փրկել, նրանց դուրս են բերել փլատակների տակից։ Դեպքի վայրում շարունակվում են փրկարարական աշխատանքները։ Այսօր այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն։ օպերատորների հետևյալ կապուղիներով: Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։